Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Մարութ Անի, կամուսնանաք թե ոչ։ Մարութ Անի, կամուսնանաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքան։ Կա խնդիրներ, սիրելի Մարութ, սիրելի Անի։ Ձեր վրա կա թուղթ ու գիր, որը չի թողնում, որ դուք ամուսնանաք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավոր է, որ լինի ամուսնություն։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում ամուսնություն։ Լիանա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Լիանա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է, որ լինի ամուսնություն։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ լինի ամուսնություն։ Մերի, 26 տարեկան, ընտանիք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի, 26 տարեկան, ընտանիք։ Սիրելի Մերի, ձեր կյանքի մեջ, ձեր ընտանիքում լինելու է ֆինանսական հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր էլ կա, պրոբլեմ էլ կա, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս։